Ասում եմ մեր իրականության մեջ տեղի ունեցող մի չափազանց կարևոր երևույթ, որովհետև հեռացող դեսպան Միլզից հետո պաստորեն կարելի է ասել, որ Միլզը պատահական չէ, որ կատարեց այդ հայտարարությունը զիջումների և արցախյան հարցի վերաբերյալ, պաստորեն պատրաստելով մեր հասարակությանը և վաղուցի վեր կարծում 10 տարուց ավելին է Հայաստան չէ եկել Ամերիկայի այսքան բարձրաստիճան և ազդեցիկ քաղաքական ներկայացուցիչ, ընդ որում ասեմ ազդեցիկ ինչու, որովհետև նա թերևս այն մարդկանցից է, ում խոսքին Թրամպը ականջալու է լինում։ Իսկ Թրամպի ենթադրենք քաղաքականությանը, ուղղագծությանը, կարծում եմ կասկածներ չկան։ Ես կուզենայի մի այսպիսի շեշտադրում կատարել. Այցը ընդհանուր առմամբ նշանակում էր, որ մեզ կանգնեցնում են մարտահրավերների առաջ։ Այդ մարտահրավերները բավականին շատ են և դրանք ոչ միայն արցախյան հարցի շուրջ են, այլ նաև մեր հարևան Իրանի հետ հարաբերությունները և իհարկե մեր հարևան Ռուսաստանի հետ հարաբերությունները։ Ինձ ճիշտ ասած անհանգստացրեց նաև այն հանգամանքը, որ Բոլթոնը անընդհատ շեշտադրում էր և այստեղ գտնված իր հանդիպումների ընթացքում, որոնց մենք որոնցից պատարիքներ լսեցինք և ասուլիսի ժամանակ և հատկապես ազատություն ռադիոգանում իր տված հայկական ծառայությանը տված հարցազրույցում։ Դա հետևյալն էր, որ Նիկոլ Փաշինյանը կունենա հզոր մանդատ, այսպես, և այդ մանդատը նրան թույլ կտա այսպես առաջնահերթություն վերցնելու այնպիսի հարցերում, ինչպիսին է արցախյան հարցի հանգուցալուծումը և մնացյալը։ Ես կարծում եմ այդ մանդատը Փաշինյանի և մնացած քաղաքական ուժերին պետք է ստիպի իսկապես քննարկումներ ծավալելու և հասկանալու, թե ինչ ենք մենք հասկանում այդ ազատագրված տարածքներ ասելու, այդ ազատագրված տարածքները Հայաստանի արտաքին քաղաքականության որ մասն են կազմում, որովհետև եկեք անկեղծ լինենք, որ իրաց այդ հողերի հայկականացում այնքան էլ տեղի չունեցավ, միակ երևի կարող է դրական կղզյակը լինի Քաշաթաղը, որի մասին այդպես բանակցային խոսք ել չկա, որովհետև դա Հայաստան-Արցախ կապով օղակն է, իսկ մյուս ազատագրված տարածքներում մենք չկարողացանք ապահովել հայկական բնակչություն, ստեղծել ձեռնարկություններ և զարգացնել դրանք։ Հիմա դա արդյոք պատճառ էր այն բանի, որ իրոք բանակցային սեղանի կարող են դրվել այսպես ինչ-որ զիջումներ, դժվար է ասել, բայց ես կարծում եմ մեր քաղաքական ճանապարհաշինություն կա այդ ազատագրված տարածքներում և որոշակի գյուղեր կա, որ ճանաչել և բնակչությունը բավականին քիչ է, 2-3 խոշոր, բայց այնպես չէ, Հայաստանի սահմանային գյուղերն ինքան շատ են, Արցախում էլ չէ։ Չէ, իհարկե, բայց ես դիտական կարծում եմ, որ այնտեղ ևս դա պետք է զարգացվեր, եթե չի զարգացվել, ապա հիմա եկեք որոշենք խորհրդանական ընտրությունները, անկախ մանդատների այսպես քանակից, ենթադրում են, որպեսզի մեր քաղաքական ուժերը կարծիք հայտնեն հենց դրա վերաբերյալ։ Այսինքն, ինչպես ենք մենք պատկերացնում այդ հարցի լուծումը, որովհետև Նիկոլ Փաշինյանի անգամ այսպես հզոր մանդատը և իր հայտարություններն էլ վկայում են, դեռ չի նշանակում, որ ինքը կարող է այսպես միանշանակ լուծումներ առաջարկել։ Երկրորդ խնդիրը, Իրանի պարագայում մենք պետք է զգացնել տանք և այսպես հստակ հակադարձնենք միացյալ նահանգներին, որ Իրանը մեր ռազմավարական գործընկերն է և այն պետությունն է, որի սահմանները այսպես ասած բաց են մեզ համար։ Ուստի այն կտրուկ քայլերը, որի մասին խոսում էր Բոլթոնը Իրանի հանդեպ, նրանց քաղաքականությունը որակելով նաև չարամի, մեր կողմից պետք է այսպես հակադարձվեն։ Ճիշտ է, կարող ենք ասել կշիռը տարբեր է, բայց մենք չենք կարող այդպես արագ համաձայնել այն տեսակետին, որ Իրանի վարած քաղաքականությունը հարավային Կովկասում հակասում է ժողովրդավարությանը։ Երկրորդը զենքի հարցով, ինձ համար դա շատ վտանգավարույց հայտարություն էր, որովհետև արդեն կա Ռուսաստանը, որ երկու կողմերին զենք է վաճառում, և եթե դրանք իրոք միանում է Ամերիկան, ապա ռազմական հակամարտության ինչ խաղաղ գործառույցման մասին կարող է խոսք գնալ։ Բացի այդ, ուզում եմ ասել, որ այդ հայտարությունը ավելի շատ, գիտեք, սպառնալիքի էր նման և կարծես ուղված էր նաև Ռուսաստանին, որ մենք կարող ենք հակակշռել քո հնարավորությունները։ Եթե հաշվի առնենք նաև Բոլտոնի և Պուտինի հանդիպումների ընդհանուր տոնայնությունը և այն համբավը, որ ունի Բոլտոնը, ակնհայտ էր, որ ինքը եկավ մարտահրավերները ներկայացնելու և չափազանց խոշտ։ Հիշում եք, նա անգամ մատնանշեց այն, որ բանակցելիս պետք է ամեն ինչի մասին խոսել բոլոր թեմաների, եթե անգամ դրանք չեն իրականանում։ Եվ ասեմ, միակ հիմնական շեշտադրումն այն է, որ Փաշինյանը կունենա վճռական մանդատ, ուստի կարող է առաջնահերթություններ վերցնել իր ձեռքը արցախյան հարցի հանգուցալուծման գործում։ Բայց ես կարծում եմ, այդ նույնը ինքը պետք է պահանջել Ադրբեջանից և իմ մտահոգությունը։ Տեսեք, չէ՞ որ Ալիևը չունի այդ մանդատը վստահությամբ։
Իսկ նա մեզ ինչ պետք է առաջարկի, խոսքը գնում է փոխզիջումների մասին, եթե Ալիևը չունի համապատասխան մանդատ։ Այսպես մանդատ ունես, կարող ես հողերը նվիրել։ Ոչ, չես կարող հողերը նվիրել, մանդատի պարագայում, բայց ես չեմ հասկանում, ինչու են նրանք գալիս և մեզ դա առաջինը ասում, այն պարագայում և Ադրբեջանի նախագահը չունի այդ մանդատը։ Ես չի ուզեն այդպիսի եզրակացությունների հարկ է կատարել, որովհետև դրա համար դեր վաղաժամ է խորհրդանական ընտրությունից կերևը, բայց դա շատ վտանգավոր և անարդյունավետ ճանապարհ է, երկու մանդատ պիտի ապահովեն։